Երևանի ավտոբուս փակբաժնետիրական ընկերության վարորդները գործադուլ են հայտարարել եւ առավոտից դուրս չեն եկել աշխատանքի։ Նրանք պահանջում են վերանայել աշխատանքային պայմաններն ու աշխատավարձերի չափը։ Այդ պատճառով Երևանի տարբեր վարչական շրջանների կանգառներում հասարակական տրանսպորտին սպասող քաղաքացիներ են կուտակվել։ Հանրությանը ավտոմատ լարում են վարորդի դեմ, որ վարորդը աղբյուրջանը հանրությունից փող պահանջի։ Ես ինչ է փող պահանջող եմ։ Մի ամիս առաջ մեզ խոստացել են, որ ձեր համար ամեն ինչ լավ ալնելու, ձեր աշխատավարձը բարձրանալու է, այս զուգարանի հարցը լուծելու եք, ոչ էլ այդպես լիքը հարցեր։ Մի հատ հասարակ տեղ չկա, որ ջերմ աշխատակազմի հարցեր, որը որ այնտեղ մոյկայա, ավակարարա, լիքը խնդիրներ կա։ Այդ ավտոբուսը, որ սիրուն մաքուր ելնում է քաղաք, դուք նստում եք տեղից տեղ եք դեղա։ Դա լրի վարորդների շնորհիվ։ Դա հենց չի, որը որ չի հասցրել, ես եմ արել։ Մենք ավելին ավակարանք ամեն ինչ, բացի վարորդից մենք ամեն ինչ ենք, խի։ Ավելի ուշ Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանը հայտնեց, որ 18 վարորդ աշխատանքից ազատվել է։ Քաղաքապետարանից հայտնել են, որ ըստ օրենքի վարորդները պարտավոր էին նախապես 14 օր առաջ ստանուցել գործադուլի մասին, ինչը չի արվել։ Վստահեցնում են, վերոնշյալ գործողություններին տրվելու է գնահատական աշխատանքային օրենսդրության շրջանակներում, ինչպես նաև դիմելու են պատկան մարմիններին ստեղծված իրավիճակին պատշաճ քրեայրավական գնահատական տալու նպատակով։ Հասարակական տրանսպորտի վարորդների այսօր իրականացրած գործադուլի հետևանքով այս պահի դրությամբ 18 վարորդ ազատվել է աշխատանքից, գրել է Կոստանյանը։ Այնուամենայնիվ վարորդներն ասում են, որ քաղաքապետարանը չի կատարել իրենց տված խոստումները։ Ծրագրողների հետ զրույցում Երևանի ավականում Այր Հայաստան խմբակցության անդամ Մանուկ Սուքյասյանն էլ նշեց, որ վարորդներն աշխատանքային պայմանների եւ պարապուրդի հետ կապված բողոքներ ունեն։ Վարորդները պարզ ասում են, այո, ի պատիվ իրենց, որ այո, այդ կանխիկի շրջանառության արդյունքում եղած դրամա շրջանառությունը միայն վարորդի գրպանը չի, որ մտել է։ Հիմա մարդիկ, ովքեր խնդիր են ունեն դրել իրենց առաջ, կոծկել այդ ամեն ինչը, ինչի՞ պետք է հրապարակային թիվ ուղևորափոխալ։ Իրենք ասում են, թերսելին նա, մենք չգիտենք, եւ այլն, եւ այլն։ Դա դրա շարունակությունն է ընդամենը, ու ժողովուրդ ջան, երբ որ այդ տոմսային համակարգի արդյունքում ամբողջ հասույթը մտնի այնտեղ, ոչ դուք աշխատավարձի խնդիր կունենաք, ոչ էլ քաղաքային բյուջեն դոտացիա տրամադրելու խնդիր կունենա, ոչ էլ կասեն վայ, ոչ էլ թանկացման խնդիր կլինի, ոչ էլ քաղաքացին կբողոքի վատ համակարգից։ Ավականու անդամը նաև նշեց, որ այս ամենից առաջին հերթին տուժում է Երևանցին։ Անկախ ամեն ինչից, այն պայմանները, որում աշխատում են մեր վարորդները, ուղղակի ամոթ է եւ խայտառակություն։ Հիշեցնենք, որ վարորդները գործադուլ էին հայտարարել նաև 2024 թվականի մայիսին։ Վարորդներն այն ժամանակ աշխատանքի դուրս չէին եկել Նշան Բողոքի տնօրենի պաշտոնակատար Սամվել Նազարյանի գործողությունների դեմ եւ դեմ են եղել ընկերությունում 12 տարի աշխատած մի քանի աշխատակիցների հերացվելուն։ Քաղաքապետարանում այն ժամանակ դա անվանեցին բարեփոխումները սաբոտաժ անելու փորձ։ Ինես Սուքյասյան, Երկիրն այսօր։